Գավառի բժշկական կենտրոնի նորանշանակ տնօրեն Գարիկ Սողոմոնյանի նախաձեռնությամբ արդեն երկրորդ անգամ բժշկական կենտրոնում կազմակերպվում է բաց դռների օր։ Հունիսի 5-ին Գավառային այցելել Երևանի տարբեր բուժհաստատությունների բարձրակարգ մասնագետներ։ Կարդիոգրամ արեցին, հետո նշանակներ արին։ Ադեստուգեցին, հարմարա, ոչ, շատ է լավից, բժշկու են, գու են։ Ժամանել են Երևանի առաջատար բուժհաստատությունների մասնագետներ, պրոֆեսորներ, ամբիոնի վարուշներ, տեղում ուսումնասիրում, քննարկում են հետագա մեր քայլերը, ինչ մասնագետներ են պետք լինելու, որպիսի բնակցյանը տեղում բարձրորակ մասնագիտական օգնություն ցույց տան։ Հրավիրված մասնագետների 60%-ը մեր տեղի հայրենակից մասնագետներն են, մեր հայրենակիցներն են, որոնք աշխատում են Երևանի բարձրակարգ հիվանդանոցներում, մասնագիտացված հիվանդանոցներում և պատրաստակամ են ցանկացած հարցի շուրջ մեր կողքին լինել, մեր տարածաշրջանի հիվաններին տեղում սպասարկել։ Հրավիրվածների թվում էր նաև մեր հայրենակից Քիթկոկորտ ականջաբան պրոֆեսոր Արթուր Շուքուրյանը։ Նա կարևորեց այսօրինակ միջոցառումների կազմակերպումը և հույս հայտնեց, որ Գավառի բժշկական կենտրոնում տնօրենի հետևողական աշխատանքի միջոցով կհամալրվի բուժանձնակազմը և բնակիչները հնարավորություն կունենան ստանալու բարձրակարգ բուժ սպասարկում։ Մեծ հույսեր ունեմ և համոզված եմ, որ զարգանալու է այս կենտրոնը, ունենալու է իր մեծ ապագան, որը շատ կարևոր է ժողովրդի համար, որտեվ լինելով ինչ-որ արմատներով անպայման Քյավառի հետ կապված, ես շատ ուրախ եմ դրա համար, ուրախ եմ, որ ժողովրդը կունենա այդ հնարավորությունը և չգա մեկ էլ հասնի Երևան բժշկական ինչ-որ ծառայությունների համար, ամեն ինչ կարվի տեղում, կարվի բարձր մակարդակով։ Ասվածի հետ համակարծիք էր նաև Երևանի պետական բժշկական համալսարանի վիրաբուժության թիվ 1 ամբիոնի վարիչ, Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի վիրաբուժական կլինիկայի ղեկավար, հարողջապահության նախարարության ընդհանուր վիրաբուժության գծով խորհրդատու Սուրեն Ստեփանյանը։ Ես շատ շնորհակալ եմ Գավառի բժշկական կենտրոնի ղեկավարությանը, մասնավորապես անձամբ պարոն Սողոմոնյանին, դոկտոր Սողոմոնյանին հրավերի համար, և ուրախ եմ, որ բժշկական կենտրոնը կազմակերպում է բաց դռների օրեր և մատչելի է դարձնում Երևանի փորձված բժիշկների, համալսարանական կլինիկաների, բժիշկների օգնությունը, ազգաբնակչությանը։ Դա շատ գովելի և ողջունելի քայլ է, որը որոշակի աշխուժություն կմտցնի այս բժշկական կենտրոնի աշխատանքում, ինչպես նաև մարզի բժշկական կյանքում։ Բուժզննում և խորհրդատվություն իրականացնելուց բացի, Սուրեն Ստեփանյանը կատարեց նաև քրոնիկ քարային խոլեցիստիտի վիրահատություն լապարասկոպիկ եղանակով։ Շատ մեծ նշանակություն ունի այս այցերի կազմակերպումը այն իմաստով, որ սովորական խորհրդատվության համար մարզի բնակիչը մի քանի տասնյակում 100 կիլոմետրից ավելի ճանապարհ չի կտրի Երևան հասնելու համար։ Ի վերջո այս ամենը անում ենք մեր ազգաբնակչության համար։ Եվ կարևոր մի հանգամանք պետք է նշեմ, այն բոլոր հնարավորությունները, որոնք կան մարզային բուժկենտրոնում, կօգտագործվեն, այսինքն փոքր վիրահատությունների համար, որոնք արվում են այստեղ, մարզի բնակիչը չի գա Երևան։ Եվ մենք էլ նպաստում ենք դրան, որպեսզի այստեղ հնարավորությունները մեծանան, որպեսզի այստեղ ավելի շատ միջամտություններ կատարվեն, որ բոլոր բուժման բոլոր տեսակի ուրեմն դեպքերի կապակցությամբ մարզի բնակիչը չգա Երևան։ Ինչ որ կլինի ավելի բարդ և վեր մարզի բուժ հիմնարկի ուժերից, այդ դեպքերի հետ կապված արդեն նրանք կարող են այցելել մայրաքաղաքային կլինիկաներ և այնտեղ ստանալ բուժօգնություն։ Նախաձեռնությունից ամենաշատը թերևս գոհ էին միջոցառման շահառուները, բնակիչները։ Նրանց խոսքով նմանօրինակ միջոցառումները հնարավորություն են տալիս խնայելու ժամանակը և ֆինանսական միջոցները։ Մայրաքաղաքում բուժ սպասարկման ծառայություններից օգտվելու դժվարությունների պատճառով շատ հաճախ նրանք ուղղակիորեն չեն կարողանում հետազոտվել և բուժում ստանալ։ Լավ է, որ մեր հիվանդանոցում կազմակերպում են, այստեղ անվճար ցուցումներ տալիս են, հիմա Երևան գնալու գնում են Երևան, այստեղ բուժելուն, այստեղ են բուժում։ Շատ լավ է, շնորհակալ ենք բոլորիս մեր հիվանդանոցի տնօրինությունից, որ այսպիսի բաներ կազմակերպում է։ Միջոցառումը լավ է, որ կազմակերպվել է, բերվել է, ժողովրդին օգնում են։ Դե մենք էլ գալում ենք, հետազոտվում ենք,
բուժումները բան նշանակում են թե բուժվենք էլի։ Ոգուտը ժողովրդի համար ոգուտ, որ ժողովրդը ռայոնից չեն ելնում, դուրս եթե քաղաքը դե հետազոտվեն, տեղում են հետազոտվում։ Կազմակերպող պաստորների օրվա մասին բնակիչները տեղեկացել էին նախապես տրված հայտարարություններից և նախորոք հերթագրվել, ինչը հնարավոր դարձրեց ընդունելություններն իրականացնել ավելի կազմակերպված։ Ալբարտ Մանուկյան, Սարգիս Սալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։